Եթե այս թեմայի հետ կապված հարցը, ցույց երկրորդ նախագահ նաև հա, այդ գործի հետ կապված Ռոբերտ Քոչարյանի գործի հետ կապված։ Եթե այդ հարցեր կան, ի՞նչ նորություններ ունեք փոխանցելու եւ հատկապես վերջին դատավարությունից, ձեր տպավորությունը։ Վերջին դատավարությունը, այսինքն վերջին դատական իշտը որևէ նոր բան այս չի հաղորդել։ Մենք տեսնում ենք ակնհայտ կողմնակալ վերաբերմունք այս մարտակցության սկզբունքի կոպիտ խախտումը, որի մասին պաշտպան Պողոսյանն էր նշել, ի սկզբանե այս դատավարությունը չի ընդդացել մարտակցային սկզբունքով, նույնիսկ մինչև դատարան հասնելը վար նախաքննության ընթացքում էլ դա մարտակցային սկզբունքով չի ընդդացել։ Ամենապարզ օրինակը, եթե բերեմ, երբ որ մենք քննիչից պահանջել ենք մեզ տրամադրել գործի ամբողջ նյութերը, ոչ թե առանձնացված հատվածը, որպեսզի հասկանանք արդյոք քննիչային կամ բարեխիղճ է գտնվել, որպեսզի նաև մեզ տրամադրի այնպիսի ապացույցներ, որոնք կարող են դրական որպես մեկնաբանվել, ի պատասխան նշվել է, որ առաքելական գործից առանձնացվել են եւ հանձնվել են մեղադրյալների մեղավորությունը ապացուցող բոլոր ապացույցները։ Այսինքն քննիչն էլ ընդունում է, որ իրենք իրականացրել են միակողմանի քննություն եւ ամբողջ քննությունը ուղղված է եղել կոնկրետ անձանց քրեական հետապնդման ենթարկելու, այդ քրեական հետապնդումն էլ արդեն բազմիցս ասել ենք իրավունքի հետ որևէ կապ չունի։